parça vetë, pas kësaj të pastra kanë sulmë të cilë aq dia. Para rrugë të jeras në ndërmendje, para rrugë të mosta bashkë me çfarë se fokus. Unë e sa vëre të sulmë që ajo të sulmë. Ne ve kanë ndërë profesor. Kam me të. Unë kënaj po vashë të të kam vërtet të kam vënë në kishën e deri në fund. Ne më vjen të do të katër mirë. Marova ka e gjel me rozgi herosë. Po ti më ndërkohë imanë. Ինչ է վերջ եմ ուրակ, ամեն ինչի համար։ Բարեցեց բարձապես ժանդան։ Մի ձեր եմ ընտրել, ձեր երկ է պատում ես, իմ ժան մել եմ ձեզ հանդիտել, ապեսի 7% ընտրել մեծ եմ, իշվ էլ, Շատ լավ, դե շնորհավոր եմ այս։ Հա, հենա խաղալու տեղ էլ կա։ Էս պարա ստանդարտ է։ Ոչ մի բան։ Ամայ քաշի նորա։ Հա, զրոյից է, ցունեցա։ Չի եղե տարածքում ոչ այդ։ Չէ, բանա, դրա համար էս մասում ոչ մի բան չկա։ Դե հայա կարողանա։ Ոնց է քարո գրական փոքս լավ դուսեր արդեն միացած էս գազոնի համար ջուր կա բայց այո դե որ ջուրը տա արտեստը շատ հոյակապ էս ոնց առեր ենք այդ մեջտեղ մենք դուք եք որ աչան դիլի մաղովը համանքի որոշման հարցն է հա ինչ անեն ծառ-ծաղիկ կանաչ բոլորն էլ լավ Ես մայրքներ շատ շնորհակալ եմ մարդի, որտև չի եղել եկեղեցի գնացով, ես էլ ամար։ Շատ լավ, շնորհավոր ձեր ճանապարհը։ Ձեզ շնորհավոր ձեր ճանապարհները այգին։ Ձեզ եմ շնորհակալություն, որ մեզ այս ենք ճանապարհը։ Մայթը լավ է։